Ես տեսնում եմ, որ երկրում աստիճանաբար գոյանում են նիկոլական և հականիկոլական տրամադրություններ և կարծում եմ, որ նման բևեռացումը խիստ բացասական է լինելու երկրի համար։ Այս պահին մենք չունենք արժանի լիդերներ, եղածը մեկ նիկոլ է, որի ցուցամատուղը շարժում ողջ վերին իշխանությունը, նույնիսկ Սերժիոլոկ նման բան չկար, սա ավտորիտարիզմ էլ չէ, ինչ-որ ունիկալ ֆետիշիզմ կռապաշտություն է, որը կարող է երկիրը տանել կործանման։ Նիկոլն ինքը հումանիտար է, գաղափար չունի քաղաքականի տեսությունից, տնտեսականի նրբություններից ու տեսությունից։ Իրականջին ինչ-որ բաներ են հուշում տգետ հուշարարներ, և այդ հուշարարների հուշացով մենք կարող ենք հայտնել մի նոր դժողքում։ Եթե թողնենք, որ ինքն իր չիմացածը երկրին պարտադրի, ապա հետևանքներն այս անգամ կատաստրոֆիկ են լինելու։ Որպես կյանքս ապրած շարքային քաղաքացի, ես իմ պարտքն եմ համարում կարծիքս ներկայացնել Նիկոլի պարլամենտական վերջին ելույթի մասին։ Քանի որ մարդիկ չեն կարդում և սովորում միայն բանավոր խոսքին, ապա Նիկոլի բանավորին գոնե մասնակի ներդաշնակ լինելու համար ես իմ խոսքը կներկայացնեմ Նիկոլի անձայն ելույթի ֆոնին։ Նիկոլի ելույթի նպատակը կառավարության ծրագրի ներկայացումն էր, այն մի քանի թեմաներ է շոշափում, իր քաղաքական նվաճումների տարփողումը, որ Հայաստանում կատարված է համաշխարհային մասշտաբի երևույթը, երկրորդ տնտեսական հեղափոխության մասին հայտարարություններ, որ քաղաքականի զուգահեռ հիմայինքը գնում է տնտեսական հեղափոխության, երրորդ մեծ տեղ է հատկացված տնտեսական զարգացում, տնտեսական աճի պրոցեսների համեմատական պնդմանը, որ իրարած է նոր տնտեսական հեղափոխությունը և կապ չունի նախորդների տնտեսական աճի մոդելների հետ։ Բազմաթիվ պնդումներ կային հարկային քաղաքականության վերաբերյալ և առկա էր բացարձակ ապասոցիալական հարկային լիբերալ մոդելի տարփողում։ Տեսակետներ էին ներդրումների խթանման մեթոդաբանությունների մասին։ Կադրային հարցերի մասին խոսակցություն էր, որ ստիպված է փաստացի կաշառել մասնագետներին, որպեսզի նրանք համաձայնվեն մնալ և մաքուր աշխատել կառավարությունում։ Նախաբանում Նիկոլը բոլորին շնորհավորում էր դեկտեմբերի 9-ի խորհրդանական ընտրությունների կապակցությամբ, բայց կարծում եմ, որ պետք է շնորհավորել միայն դահլիճում նստածներին, որոնք անհայտությունից իր ցուցակով դարձան մեկեն աղա։ Ես կարծում եմ, որ ըստ էության այս խորհրդարանի ֆորմալ լեգիտիմությունը խիստ կասկածելի է, որտեղ ժողովրդավարության հիմնական տարրական պահանջը դեմոկրատական ցենտրալիզմը որևէ կերպ այս ընտրություններում առկա չի եղել։ Ցուցակները կազմել է Նիկոլը միանձնյա և այդ մարդիկ պարտական ու ենթակա են միայն իրեն, այլ ոչ հանրությանը։ Ընտրողները ցուցակային մարդկանց ծանոթ չեն եղել և ձայները տվել են ընդամենը Նիկոլի խաթեր, այսինքն Նիկոլը միանձնյա կազմել է երկրի իշխանությունը, քաղաքի ավականին, խորհրդարանն ու կառավարությունը։ Սա չլսված ու չտեսնված ժողովրդավարություն է շագրդների մեջ, հիմնված մեկ մարդու հանդեպ հանրային կռապաշտության վրա։ Խորհրդարանը, որի դիմաց Նիկոլը խոսում է, ըստ էության իր խամաճիկն է և այն որևէ կերպ ժողովրդավարական չէ, էլ չասած, որ այն կարել է Սերժի համար չափված ձևած խայտառակ սահմանադրության տառով։ Նիկոլը հայտարարում է, որ առաջիկա 5 տարիներին կառավարության գործունեությունն ուղղված է լինելու ամեն ասպարեզում բարձր տեխնոլոգիական արտադրությունների արտահանման ու զբոսաշրջիկության խթանմանը։ Իհարկե գրավիչ է և տեխնոլոգիականը, և զբոսաշրջիկությունը, բայց ինչպեսը չի ասում։ Ավելին, լսրանին սպառում է, թե իր հեղափոխության ժամանակ էլ կասկածում էին, թե ոնց է սանելու, բայց ինքն արեց, և ելնելով նախորդ փորձից չի կարելի հիմա էլ նման հարցեր տալ, որովհետև ինչպես ինքն է ասում, տնտեսականն էլ կանեմ, ոնց քաղաքականն արեցի ու չփորձեք ինձ հակաճառել։ Հարց չկա, լսում ենք։ Ասում է, որ մտքով է պետք տնտեսությունը զարգացնել և հաղթականորեն Հրանտ Մաթեոսյանի խեղճության մասին պատվածքն է կարդում, թե տեսեք, խեղճ եք, դրա համար եք աղքատ ու տառապել, բայց չի ասում, որ մտքի զարգացման համար էլ համասարաններ ու վերապրոֆիլավորման հզոր կենտրոններ են պետք, որոնք չկան և որոնց մասին բառ ասած չկա իր կառավարման անցած 9 ամիսներին։ Խոսում է էկոլոգիայի և տնտեսական զարգացման մասին, բայց չի ասում, որ ըստ միջազգային փորձի գոնե զարգացման սկզբում էկոլոգիան և տնտեսությունը հակադարձ համեմատական են, և Հայաստանի դեպքում դրանց համատեղման մասին խոսելը լուրջ չէ։ Էկոզբոսաշրջիկության մասին է խոսում այն դեպքում, երբ պատկերացում չունի, թե ինչ է դա, և չգիտի, թե որ երկրների հետ է պատկերացնում հայկական մրցակցությունն այդ ասպարեզում։ Ինտերնետային առևտրի տնտեսության մասին է խոսում, բայց գաղափար չունի, որ
Internet tentațiune zargațați urbanizația e pahangim, e greaghet, harust, halucun, vor arca ce voci Yerevanum, e voci la asta nu. Hosume Arta Hanman Masin, Masna Europez de Bi Evrasiakan, Miesun, vor nipă Arta Hanman, Ansahmana Pak Shukaya Merhamar, Bacia sunt vor transporta în Sahmana ca Pakuțunneri Pacarov, de fiecare Shuka Karov Arta Hanvel, mi-a în Ain, inci înainte Arta Karc Pahangiarcuni. Ce-am cartum te bațiți iraniți, coniachiți, uvoră și ancate sagneriți, hai asta n-ai la prank cum e Arta Hanel, de pe ai dirgâneri. Ci a sunt vor Arta Hanman, har să mergi de cum himnarel concepte pe angium, caș, ghin, scăzbuncov, ai voci azata ca națum, cam aravel ieres nerchin mărțac cu sunt barstrațum. Ci a sunt vor harca in lăța gnerovel, da, în orice hanel vor te pocă șucaium, idarhet mărțoane și cam până și sunt sa cavuțiam pacealov. Խոսում եմ միկրոբիզնեսի եւ էժան վարկերով ու փոքր պարտքով զրոյից տնտեսություն զարգացնելու մասին, բայց չի ասում, որ մեր պայմաններում նման բանն անհնար է, որովհետեւ ներքին սպառման ծավալներով միկրոբիզնես ասածն ընդամենը ներքին առևտուրն է։ Իսկ եթե ինտերնետային product-ը, ապա դա միկրո չէ, այլ գոնե մինի է, ու այլ տրամաբանությունների է ենթարկվում, քանի որ մրցակցում է հիմնականում արտաքին շուկաներում եւ ներքին կարգավորումները երկրորդական նշանակության են։ Խոսում են ներառական տնտեսության մասին, այն դեպքում, երբ ըստ շարադրացի դա ընդհանրապես ներպետական տնտեսական կոոպերացիան է, ինչու բարդացնել ասելիքը անծանոթ տերմինով, որը ոչ մեկը ոչ մի բան չհասկանա, ըստ որում տերմինի փոփոխությունը հենց քողարկում է ակնհայտ փաստը, որ ներպետական կոոպերացիան չի կարող այս պայմաններում ապակենտրոնացված լինել։ Ներքին կոոպերացիան, եթե իրոք լուրջ է, ապա տանում է մեծամասշտաբայնության եւ մեծազավալության, որն արդեն այլ սկզբունքների ու տրամաբանությունների է ենթարկվում, քան պարզակույն լիբերալիզմն է։ Ըստ այս պնդումների կարելի է եզրակացնել, որ ինքը մշուշոտ է պատկերացնում նաև ներքին շուկայի ու աշխարհքաղաքական սահմանափակումների դերը ներհայկական արտադրություններում։ Մեծ ոգևորությամբ ներկայացնում է, որ ինքը տնտեսական աճի քաղաքականությունը փոխում է տնտեսական զարգացման մոդելով, որը սկզբունքային նորություն է, այն էլ համաշխարհային մասշտաբներով, ըստ որում շեշտում է, որ ինքը տնտեսական հեղափոխություն է կոչում որակական ու քանակական ցուցանիշների համադրումը, թե ինչի մասին է խոսքը դժվար է հասկանալ, ասեմ միայն, քանի դեռ ցուցանիշները չկան, ապա դրանք հնարավոր չէ որևէ կերպ եւ որևէ բանի հետ համադրել։ Համադրել կարելի է նպատակներն ու մեկին տալ առավելություն կամ գովերգել, բայց եթե ցուցանիշը դեռ չկա, ապա չեղածի մասին չի կարելի խոսել։ Բազմակի անգամ շեշտում է, թե հայ ժողովուրդը հաղթել է կոռուպցիան ու կլանային կառավարումը։ Ես չգիտեմ, թե իրոք հաղթել է, թե ոչ, բայց դա ինքնանպատակ չէ։ Կոռուպցիան հաղթելն արդեն իսկ պետք է բերեր նոր տնտեսական արդյունքների, որոնք փաստացի առկա չեն։ Պնդում եմ, որ քաղաքական հեղափոխությունը, տնտեսական հեղափոխությունը գաղափարական նույն հենքերի վրա են, եւ ինչպես ինքն արեց քաղաքական հեղափոխությունը, այնպես էլ անելու է տնտեսականը, բայց դրանք նույն հենքի վրա չեն։ Չեն կարող լինել գոնե այն պատճառով, որ տնտեսական հեղափոխությունը հնարավոր չի անել քաղաքական գործիքակազմով։ Ինքն առաջ է քաշում տնտեսական անհատի վերափոխման թեզը, որը ոչ այլ ինչ է, քան հանրային արժեքային վերակերտում, որի մասին գոնե անցած 9 ամիսներին կարող եք խոսել, բայց այդ մասին բար չի ասվել։ Շատ չափից շատ է խոսում բռնությունը մերժելու մասին, դա նման է մեծ ամբիցիաների ներկայացման արտաքին լսարանին, մանավանդ բազմիցս Գանդիի ու Մանդելային, Գանդիին ու Մանդելային շեշտելու պարագայում։ Երևի հավակնում է Նոբելյան մրցանակի, որը առողջ չէ։ Նաև հաստատ վախի տարեր կան իր այս պնդումներում, երևի կանխատեսելով իր ձախողների հետևանքով իր դեմ բարձրացող ժողովրդական ալիքը։ Սա ևս հոգեբանորեն առողջ երևույթ չէ։ Իր խոսքից ստացվում է, որ հեղափոխությունն ինքը գրեթե միայնակ է արել, մոռանալով, որային արվել է նաև Սերժի մասնակցությամբ, որը համը վերջնականապես էր հանել ու վերջում էլ անցավ բոլոր չափերը, հիշեցնելով մարտի 1-ը, եւ դրանով իսկ ինքնակործանվեց։ Պնդում է, թե հայ քաղաքացին իր քաղաքական վարքագիծը փոխել է, իրականում դրա ապացույցը ինքը չունի, եթե փոխած լիներ, պատահական մարտիկ ցուցակներով չէին լցվի պարլամենտ, այլ արժանապատվորեն կհրաժարվեին նման հակադեմոկրատական քայլից։ Իսկ եթե արժեքային փոփոխման մասին է խոսքը, ապա դա առհասարակ չկա եւ այդ մասին չի էլ խոսվում։ Իդեպ տնտեսական վարկագիծը փոխելը ևս արժեքային է, եւ դա ասելով չէ, այլ լուրջ ու խորը աշխարհահայեցքային տեղաշարժերով է։ Իմ մոտ այն տպավորությունն է, որ Նիկոլը հոգեբանորեն մխրճվել է իր հաղթանակի փառքի մեջ ու ոչ մի կերպ առաջ չի գնում։ Ասում է, թե արածի ու անելիքի նման բան աշխարհում չի եղել, չկա ու նույնիսկ մտքի տիտաններն են հիմար։ Կառավարական
տնտեսական լծակների թվարկումների կապակցությամբ արժի իրեն հիշեցնել, որ հիմա չկա երկիր, որը չձգտի թվայնանալ, բայց նաև պետք է իրեն հաշիվ տար, որ թվայնացումը հատուկ է բարձր տեխնոլոգիական ասպարեզներին, ինչպես նաև ակտիվ ուրբանիզացիոն բաց շուկաներում։ Խոսում եմ մարդկանց դեպի աշխատանքը քաջալերելու մասին, բայց դա կառավարության ոչ թե տնտեսական, այլ քաղաքական ֆունկցիան է։ Կառավարության տնտեսական ֆունկցիան այս աշխարհ քաղաքական, ճանապարհային, ուրբանիզացիոն, մասնագիտական, ավանդույթային ու ռեսուրսային պայմաններում տնտեսվարման օպտիմալ պայմանների ստեղծումն է, ներառյալ թե հարկային քաղաքականությունը, թե հին կոոպերացիոն մոդելների սեփական մշակումը և թե արտահանման հետ կապված բարդությունների հաղթահարումը ստանձնելը։ Հարկային մոտեցումների մասով ասեմ, որ դրանք առհասարակ խիստ սպեցիֆիկ են ու պետք է խորը հաշվարկներ անել նախապես, թե ինչ մանրամասն համակարգերի է պետք անցնել, որպեսզի ապահովի երկրի սոցիալականությունն ըստ սահմանադրության պահանջի և ազատ շուկան ու իր կողմից քարոզվող բիրտ լիբերալիզմը։ Հարկային ազատ լիբերալ համակարգերն աշխատում են զարգացած ազատ երկրներով հզոր արտահանող շուկ երկրներում ու շուկաներում, այլ ոչ պատերազմող ու անկլավ երկրներում, ինչպիսին Հայաստանն է։ Եվ այս ֆոնին իր լիբերալ տեսակետներն ուղղակի անընդունելի կործանարար են։ Իսկ ընդհանուր առմամբ, ինչպես ասել էի, տնտեսվարման համար կառավարությունը պետք է պայմաններ ստեղծի և դա հարկերի համահարթեցմամբ անհնար է։ Կառավարիչը պետք է կոնկրետ հասկանա, թե որտեղ ինչ է հնարավոր ստեղծել և ինքը խթանի հենց այդտեղ ներդրողի մուտքը։ Այսինքն իր տնտեսական քաղաքականությամբ աշխատատեղը փաստացի հենց կառավարությունը պետք է ստեղծի, այլ ոչ ներդնողը։ Ներդրողը։ Իսկ տարփողել, թե հարկերով ամեն ինչ կարգավորվելու է, ու օրինակ հարկերից ազատվելու է տարեկան մինչև 24 միլիոն շրջանառությունը, ևս սաղր մտածողություն է։ Օրինակ առևտրում շահույթը մոտ 10% է և 24 միլիոնից տնտեսվարողին եկամուտ է մնալու 2 միլիոնը, ամսական կտրվածքով 160 հազարը, որը տնտեսվարող ընտանիքի համար ողորմության է հավանձում։ Իհարկե աղքատությունը հոգեբանական և մտածողական հիմք ունի, ու աղքատությունը նաև խեղճությունից է։ Մաթեոսյանին մեջ բերելով ճիշտ է ասում, բայց չի ասում, որ խեղճությունն էլ օթիտ չէ, այն գենետիկա է ու պատմականից եկող ավանդական հանրային արժեքային է, ու այն հնարավոր չէ ասելով ու մեկ անգամից վերացնել։ Նաև ինքը պետք է իմանար, որ հանրային խեղճություն ասածը կա, որը հանրային անապահովությունից է, գենոցիդից է, պատմական փորձից է, միջավայրում եղած հրեշներից ու անարդարությունից է, որոնց հաղթահարման հենց մարդիկ իրեն են բերել իշխանության։ Տաքսու վարորդներն է խոստանում ազատել հարկերից, որովհետև ստանում հենց տաքսու վարորդներով է փոխանցում հասարակական կարծիքն ու քաղաքականության մեկնաբանությունը։ Ու այդ մասին նախապես հայտարարելով ես կարծում եմ փորձում է իրենով անել տաքսու վարորդների։ Իսկ պնդումը, թե ֆուրերը 50 կիլոյով դատարկում էին չեզոք գոտում, ապա անցակետով փոխանցում և նորից հետ բարձում, ոչ թե տնտեսական գործոն էր, այլ ծայրահեղ նվաստացուցիչ հարց, որովհետև ինչ վիճակի է հասված մարդը, որ գնում է նման քայլի։ Սրան գումարած հետագա խոսքից էլ պարզվեց, որ 25 կիլո սարքելը իր արածը չէ, այլ ռուսների թելադրանքն է, հետևաբար որին հավատալ, ազգային նվաստացումը հաղթահարելուն, թե ռուսներին ենթարկվելուն։ Համահարթեցված հարկի մասով 23% համահարթ հարկը դա ծայրահեղ լիբերալիզմ է։ Հարկային գերպարզեցումը իմաստալից է որոշակի երկրներում և որոշակի տնտեսությունների համար, իսկ աղքատ սոցիալական երկրներում համահարթ 23% եկամտահարկ սահմանել հանցագործություն է։ Դա ոչ թե բիզնեսն է խրախուսում, այլ երկրի հարկային բազան է կրճատում, դրանով շուկան չի դառնում գրավիչ և դրանով ոչ թե ներդրողներ, այլ գիշանգղեր են գալիս երկիր, որոնք թալանելու են էժան աշխատուժն ու ռեսուրսները։ Միկրոբիզնեսը, ոնց հասկացա ինքը, պատկերացնում է որպես հդ հաշվիչ ժամանակային կտրոնների կարգապահություն։ Եթե ինքը այդպես է ապա, Նիկոլ իրեն պատկերացնում է որպես երկրի գլխավոր հարկահավաք, այլ ոչ վարչապետ։ Կառավարությունում նորերի և հների հարցի մասին, կադրային հարցերի, որ իբր իրենք չեն ուզում կառավարությունը լցնել իրենց մարդկանցով։ Սա արդեն բոլոր սահմաններն անցնող դեմագոգիա է, որովհետև պարլամենտը, Երևանի ավականին ու կառավարության նախարարությունների ամբողջ վերնախավը իր մարդկանցով լցնելուց հետո նման բան պնդելու համար շատ հաստ քաղաքական կաշի է պետք ունենալ։ Հպարտ հայտարարում է, որ մինչև վարչապետ դառնալ իր տեքստերն ինքն է գրել։ Իսկ ով պետք է գրեր մինչև վարչապետությունը։ Ուրիշները պետք է գրեին։ Իվերջո այդ ամբյոնահանձնականը ներկայացնելու տեղ չէ, պետական կառավարական բարձրագույն ատյանը, ուր միայն լուրջ հարցերով է պետք խոսել։
Պաշտոնյայի վարձատրության հարցի մասին խոսելը ևս անլուրջ էր, որովհետև վերին կառավարությունից ոչ մեկն էլ լուրջ մասնագետ չէ և իրենց նախորդ գործերին դրանցից ոչ մեկն էլ ներկայից բարձր աշխատավարձ չի ստացել։ Ոչ մի հեղափոխական ևս իր նախկին ցիվիլ պաշտոններում հայաստանյան ամենավերին մասնագետներից չի եղել, ու նաև խեղաթյուրում է, թե կառավարման որևէ աշխատողի 1.200.000 աշխատավարձ տվողը կա մասնավոր սեկտորում, եթե կա, ապա թող ասի, թե կոնկրետ ում և ով է այդքան առաջարկած եղել։ Պարքե վարոճարների մասին փաստացի ասում է, որ գողերի են վերցրել պաշտոնում և որպեսի գողություն չանեն, ստիպված դրանց պետք է բարձր աշխատավարձով կաշառեն։ Իրևական լեզվով ասած դա կոչվում է սաբոտաժ և դրա համար դատ է հասնում։ Ու նաև նման պատճառ գործում ներկայացնել անհարիր է ժողովրդական վստահության վարչապետին։ Ինչևէ, ես կարծում եմ, որ Նիկոլի նման ելույթների լիմիտը վաղուց սպառված է և ժամանակն է իրան բաց տեքստով ասել, որ ինքը Սերժ է հաղթել շատ լավ է արել, բայց հիմա դեմագոգիկ խոսքով է նման թույլիկ տնտեսական, ոչինչ չասող ծրագրերով ինքը անցել է արդեն երկիր ու հայություն հաղթելուն ճակերտների մեջ և դրանով իսկ ամեն ինչ կործանելուն։ Փորձեց ցույցը տալիս, որ Նիկոլն անականջ է, ինքնագլուխ, կոնկրետ մասնագիտական հարցերից անտեղյակ ու մեծամիտ։ Համոզված եմ նաև, որ ինքը ընդունած չէ կողքից խորհուրդներն ընկալելու, որտեղ տարվա միջազգային ճանաչում ստանալու հալյուցինացիոն մոլուցքով։ Ամեն նոր ելույթով Նիկոլը կառավարական մասնագիտական պատշաճության նշաձողն ավելի ու ավելի է չիսում գետնին, այն արդեն դուրս է ընդունելիից և որևէ տրամաբանականից։ Այդ մարդու մոլուցկային կրքերն արդեն պետականության գոյությանն են հակասում։ Ծանր, գերծանր ազգային պետական վիճակի, հիվանդակին նարցիսիզմի մեջ հայտնված մեկ Նիկոլը երկրում և համատարած խամաչիկություն։ Սա Սերժի օրոք եղած անդուդից պակաս կատաստրոֆիկ չէ։ Շնորհակալություն։